Դեկտեմբեր ամիսը ձեզ համար լինելու է հրաշք ամիս։ Ձեր մտահորիզոնում, ձեր հորիզոնում լինելու է այն մարդը, որի հետ դուք երջանիկ եք լինելու, որի հետ լինելու է ամուսնություն, որի հետ լինելու է ընտանիք, օջախ ստեղծելու հնարավորություն։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի խեցգետինների ֆինանսական ոլորտում 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Սիրելի խեցգետիններ, ինչպես ձեր անձնական ոլորտում լինելու է յուրահատուկ հաջողություն, այդպես էլ յուրահատուկ հաջողություն լինելու է ձեր ֆինանսական ոլորտում։ Գիտեք ինչ, աստվածային ուժերը ոնց որ ձեր գլխին երկնային մանան ա թափի։ Եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա, նույնիսկ ընդհանրապես փողային խնդիրներ, մինուս է, այստեղ ցույց է տալիս, որ դեկտեմբեր ամիսը ձեզ համար լինելու է հեքիաթային ձեռքբերումների հնարավորությունների ժամանակահատված։ Սիրելի խեցգետիններ, հնարավոր է ձեր սեփական գործունեությունը, հնարավոր է ձեր ծրագրերը, ձեր մտքերը, ձեր նպատակները ինչ որ մեկի ձեռքով մեծ հովանավորություն լինի, ֆինանսական հովանավորություն լինի և ձեր գործունեությունը ավելի ուժեղ, ավելի մեծ թափ ունենա։ Հնարավոր է նաև դուք մեծ ժառանգություն ձեռք բերեք։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի խեցգետինների առողջական ոլորտում 2025 թվականի դեկտեմբեր ամիսը։ Ապաքինում, լավացում, եթե նույնիսկ, սիրելի խեցգետիններ, կա ինչ-որ առողջական խնդիր, դուք դա ոտի վրա եք տանելու, նույնիսկ բուժհիմնարկություններ չեք դիմելու, ցույց է տալիս, որ կա խնդիրներ, դա հնարավոր է հարբուխ լինի, հնարավոր է որոշակի թեթև վիրուսով վարակվելու հետ կապված խնդիրներ լինի, բայց հիմնականում ցույց է տալիս, որ, սիրելի խեցգետիններ, ձեր առողջական ոլորտում լավ է լինելու, առողջացում է լինելու, լավացում է լինելու, նոր մարդիկ, նոր բժիշկներ, նոր բուժման միջոցներ, և դուք լավանալու եք, դուք ապաքինվելու եք։ Կկատարվի արդյոք ձեր երազանքը, սիրելի խեցգետիններ, 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Գիտեք ինչ, ճիշտ է, ցույց է տալիս, որ կա դժվարություններ, բայց ձեր երազանքները կկատարվեն։ Ոնց որ, գիտեք ինչ, մի քիչ ջանք եք գործադրում և դուք հասնում եք ձեր երազանքին։